հանրապետական ռադիոն ներկայացնում է։ Աշխարը նոր կրթական պահանջ ունի։ Հա։ Ընդհանուր աշխարը եւ մենք էլ բնականաբար։ Մեր կրթական հաստատությունները կարծրացած չեն կարելի ասել, որովհետեւ դրանք չկան, շատ թույլ են։ Այսինքն մտածել, որ եթե մենք նոր կրթություն ստեղծենք, ուժեղ ընդդիմություն կլինի Հայաստանում, այդ այնպես չի, որովհետև ով որ պետք է ընդդիմություն լինի, շատ թույլ է։ Մեր դասախոսական անձնակազմը, մեր բուհերը իրենց հագեցվածությամբ, ամեն ինչով շատ թույլ են։ Այսինքն մենք շատ լավ հնարավորություն ունենք ստեղծելու նոր կրթություն։ Հիմա եթե մենք ես նույնը ասենք Մեծ Բրիտանիայում, ընդեղի ավանդական համալսարանները կարան լուրջ ընդդիմություն ձևավորեն, այդ ավանդական համալսարանները կհետևեն խոշոր կապիտալի շահերին եւ ընդհանրապես գիտությունը, հետազոտական աշխատանքը եւ այլն լրիվ կվերցնեն իրենց, այսինքն վերցնեն փաստացի իրենց հսկողության տակ։ Հայաստանը այդ առումով շահեկան վիճակում է։ Տեսեք, մենք մեր թույլ կրթական համակարգը կամ մեր համակարգի թուլությունը կարող ենք օգտագործել որպես առավելություն։ Այսինքն հասկանալով, որ այս կրթական համակարգից ընդդիմություն չկա, հեշտ կհանձնվի, հա։ Մենք հիմիկվանից հասկանանք, ոնց ենք տեսնում ապագայի կրթությունը, եւ աշխարհում դառնանք այդ կրթության մատակարարը։ Այս շատ լուրջ կետ է, որտեղ մենք պետք է աշխատենք։ Եվ մենք ունենք արդեն դրա փորձը, օրինակ Թումոն դրա փորձն է, Արմաթ լաբորատորիան դրա փորձն է։ Կրթությունը պետք է մարդուն հնարավորություն տա ինչ որ ժամանակ կանգնել ոտքերի վրա, որովհետև մեր հողի տակ արմատներ կան թաղված, արմատներ, որոնք ծառեր չեն դառնում, բտուղ չեն տալիս։ Եթե դու երկար կարողանում ես կանգնել քո հողի վրա ու քեզ զգալ այդ հողի վրա, այդ արմատը մտնում է կրունկներիդ մեջ ու դու սկսում ես ծաղկել։ Այդ հողի արմատը, որ այդ հողի մեջ թաղված է, քեզ հնարավորություն է տալիս, որ դու այդ հողի վրա պտուղ տաս, այդ պտուղը կընկնի, կգնա նոր արմատ կդառնա։ Մենք այս պրոցեսը պետք է կարողանանք ստեղծել մեր երկրում։ Այսինքն, տեսեք, մենք բազմաթիվ հիմնադրամներ ունենք, հիմա էլ ունենք, որ կրթություն են տալիս, մարդկանց ասում են գնացեք դուրս սովորեք, օրինակ Լույս հիմնադրամը, որ դրսում կրթություն է ապահովում եւ այլն։ Այդ կրթություն չի, որտեղ այդտեղ մենք արմատից կտրում ենք մարդուն։ Կրթությունը մարդ պետք է իր արմատի վրա ստանա, որովհետև կրթության վերջնական արդյունքը այն պտուղն է, որ ինքը պետք է տա, եւ ինքը երբեք չի կարա ծառ դառնա, եթե ինքը այդ արմատը, այդ իր հողի մեջ եղած արմատին չկպնի։ Հիմա մենք պիտի մեր ազգային կրթությունը ունենանք։ Ազգային կրթությունը, որը մեր հողի մեջ եղած իմաստությունները կարողանում է դարձնել ծառ ու պտուղ տալ այս տարածքի վրա, հենց այս տարածքի վրա, որովհետև այդ իմաստության արմատները հենց այս տարածքի մեջ են թաղված, ու մենք ստեղ մենակ կարանք պտուղ տանք։ Մեր ազգը ընդհանրապես մենակ այս տարածքի վրա կարա պտուղ տա։ Այլ տեղում, ինչքան էլ որ մենք ասենք, մենք Ռուսաստանում ենք, չգիտեմ, Ամերիկայում ենք, Ֆրանսիայում ենք, այդ կապ չունի, մեր ազգի պտուղը մեր ազգի արմատից է գալու, իսկ արմատը այս հողի մեջ է, մնացած տեղերում այդ աբսուրդ է, այդ կեղծիք է։ Դրա համար պետք է հետ գանք մեր երկիր, բոլորն ասում են, մարդիկ կան ասում են, մենք ներգաղթի ռեսուրս չունենք։ Ներգաղթի ռեսուրսը ո՞րն է, ներգաղթի ինքն է ռեսուրս, որտեղ ներգաղթը մեր երկրի հնարավորությունն է ծաղկելու։ Դրա համար պետք է մարդիկ գան ստեղ կրթություն ստանան։ Մենք այն կրթությունը պետք է ստեղծենք Հայաստանում, որ մարդիկ գան կրթություն ստանան ստեղ։ Եթե անգամ օտարազգին կորոշի մեր արմատի վրա պտուղ տալ, թող գա տա այդ պտուղը, մենք պետք է շատ ուրախ լինենք։ Այդ կնշանակի մենք այնպես մշակույթ ունենք, որից աշխարհը կարողանում է օգտվել ու շահել, եւ այդ մշակույթը պետք է ցույց դնել աշխարհին, ու այդ կարանք անենք միայն մեր կրթության միջոցով։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1-6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։